Շնորհակալ եմ։ Մեծարգո պարոն նախագահ, թանկագին Էմանուել, Ֆրանսիայի և Հայաստանի կառավարության հարգարժան անդամներ, սիրելի բարեկամներ։ Մեծ պատիվ է այսօր ներկա գտնվել այստեղ Փարիզում և եզրապակել Հայաստանի և Ֆրանսիայի միջև նշվող դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին նվիրված այս համաժողովը հայ-ֆրանսիական հավաքնություններ անվանումով, որը կազմակերպել է բարեկամ Ֆրանսիայի կառավարության կողմից նախագահ Էմանուել Մակրոնի բարձր հովանու ներքո։ Այս կարևոր հոբելյանի առիթով կցանկանայի վերահաստատել, որ մեր պետությունների միջև հարաբերությունները գտնվել և գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա, իսկ այս ժամանակահատվածը բնութագրվում է որպես շարունակական վերելքի առանձնաշնորհյալ հարաբերությունների, բարեկամության և սերտ համագործակցության 30-ամյակ։ Այսօր Փարիզում Ֆրանսիայի նախագահի հայ համայնքի ներկայացուցիչների ներկայությամբ Հայաստանի ու հայ ժողովրդի անունից երախտագիտություն եմ հայտնում այս տարիների բացառիկ ջերմությամբ լի հարաբերությունների ու բարեկամության համար։ Այո, մենք հայերս երախտապարտ ենք եղբայրական Ֆրանսիայի, անցած 30 տարիների ընթացքում մեր հանրապետությանը ցուցաբերած անկեղծ ու անշահախնդիր աջակցության և հայ ժողովրդին ու նրա արդարացի ձգտումներին ականջալուր լինելու համար։ Մենք չենք մոռանում Ֆրանսիայի որպես առաջին երկրի կողմից հայոց ցեղասպանությունը օրենքի ուժով ճանաչելը ու վերջին 4 տարիների ընթացքում Հայաստանի հետ ապրիլի 24-ը պետականորեն ոգեկոչով միակ երկիր լինելու հանգամանքը։ Նախորդ 30 տարիների ամենակարևոր ձեռքբերումներից է նաև Հայաստանի ու Ֆրանսիայի տեղական ինքնակառավարման մարմինների միջև ձևավորված սերտ և անմիջական կապերի հաստատումը ու նորանոր ծրագրերի կյանքի կոչումը։ Հայ-ֆրանսիական հարաբերությունների կարևորություններից է կրթական համագործակցությունը, որը նպաստում է նաև մեր երկրում ֆրանկոֆոնիայի տարածմանը։ Դրա մասին են վկայում Ժան Մուրեն Լիոն 3 համալսարանի հետ սերտ համագործակցությամբ Հայաստանում ֆրանսիական համալսարանի ֆրանս-հայկական մասնագիտացված ուսումնական կենտրոնի Անատոլ Ֆրանսի անվան ֆրանսիական լիցեի, ինչպես նաև մի շարք ուսումնական հաստատությունների միջև դինամիկ գործակցությունը։ Այս հաստատություններին է միանում նաև Հայաստանում ֆրանսիական ինստիտուտը, որի վերաբերյալ որոշման ընդունման համար բարձր են գնահատում պարոն նախագահ ձեր ակտիվ ներգրավվածությունը։ Այս ինստիտուտը տեղակայված լինելով Ազնավուր կենտրոնում հայ երիտասարդությանը բացառիկ հնարավորություն է ընձեռում կրթվել ու դաստիարակվել մեծ հայի, մեծ ֆրանսիացու ու հայ-ֆրանսիական բարեկամության խորհրդանիշ Ազնավուրի ոգով։ Ուրախ ենք Հայաստանում ֆրանսիական համալսարանի զարգացման հավակնոտ ծրագրի գաղափարով և կցանկանայի հաստատել, որ Հայաստանի կառավարությունը պատրաստակամ է նպաստելու այդ կարևոր նախաձեռնության կյանքի կոչմանը։ Շնորհակալ ենք Ֆրանսիային նաև հայկական հաջողությունների կիսելու համար։ Նորարարական կրթության ոլորտում համագործակցության փայլուն օրինակ ու Հայաստանի համար ոգևորիչ են Փարիզում և վերջերս Լիոնում բացված Թումո կենտրոնները։ Առողջապահության ոլորտում արդեն իսկ առկա Փարիզի և Լիոնի հիվանդանոցների ցանցի բժիշկներ առանց սահմանների կազմակերպության և հայկական բժշկական հաստատությունների միջև շատ ակտիվ համագործակցությամբ հանդերձ նախանշվում են նոր ծրագրեր։ Այս ոլորտում համագործակցությունը լավագույնս դրսևորվեց Արցախյան վերջին պատերազմի ընթացքում ու դրանից հետո, երբ մի քանի տասնյակ բժիշկներ այցելեցին Հայաստան հայ վիրավորներին օգնություն ցուցաբերելու համար։ Միջազգային կառույցների շրջանակներում համագործակցության առումով չէի կարող չնշել 2018 թվականին Երևանում կայացած Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը, որը Հայաստանի անկախությունից ի վեր միջազգային մասշտաբով անցկացնող առաջին ամենամեծ միջոցառումն էր մեր երկրում։ Հարգելի պարոն նախագահ, հարգելի ներկաներ, 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, ինչպես նաև ներկայումս առկա գլոբալ մարտահրավերների համատեքստում,
Հայաստանն այսօր կենսական կարիք ունի ամրապնդելու իր տնտեսությունը, նոր շունչ հաղորդելու տնտեսական քաղաքականությանը, այն թվում ներգրավելով նոր ներդրումային ծրագրեր։ Ուրախ ենք, որ Ֆրանսիան պատերազմից հետո քաղաքական կամք է հայտնել տնտեսապես աջակցելու Հայաստանին և նորովի խթանելու հայ-ֆրանսիական տնտեսական համագործակցությունը։ Ունենալով ֆրանսիական կապիտալով Հայաստանում ներկայացված ծության հաջող օրինակներ՝ Ամունդիա, Ակպա, Վիոլիա, Պերնո Ռիկար, Կարֆուր, ինչպես նաև զարգացման ֆրանսիական գործակալության կողմից իրականացված մի շարք ծրագրեր, նախորդ տարվա դեկտեմբերին ստորագրված Հայաստանի և Ֆրանսիայի միջև հայ-ֆրանսիական տնտեսական համագործակցության հնգամյա ճանապարհային քարտեզը ընձեռում է լայն հնարավորություններ և հանդիսանում է կարևոր հիմք ուղված ենթակառուցվածքների, գյուղատնտեսության, առողջապահության, բարձր տեխնոլոգիաների ոլորտներում հավակնոտ գործակցության խթանմանը։ Այսօրվա համաժողովը և դրա հարուստ ու տպավորիչ ծրագիրը անկասկած վերջին ամիսներին իրականացված հետևողական քայլերի տրամաբանական շարունակությունն է և ստորագրված ճանապարհային քարտեզի կյանքի կոչման ուղված առաջին քայլերից մեկը։ Ուստի, թույլ տվեք համոզմունք հայտնել, որ համաժողովի ընթացքում տեղի ունեցած քննարկումները հայ ու ֆրանսիացի գործընկերների միջև շփումներն իսկապես արդյունավետ կլինեն, սկիզբ դնելով բեղուն աշխատանքային համագործակցությանը և նոր ու հեռանկարային ծրագրերի իրականացմանը։ Հայաստանի կառավարության անունից կարող եմ հավաստիացնել, որ մենք ջանք ու եռանդ չենք խնայի համատեղ ծրագրերի արդյունավետ իրագործման համար։ Սիրելի բարեկամներ, նշելով հանդերձ դիվանագիտական հարաբերությունների 30-ամյա հոբելյանը, չմոռանանք նաև, որ այս 3 տասնամյակը միայն մի կտորն է հայ-ֆրանսիական շփումների ու հարաբերությունների հարուստ խճանկարում։ Սկսած միջնադարից հայ-ֆրանսիական շփումները եղել են մշտական ու բազմաշերտ։ Բավարար է միայն հիշատակել միջնադարում ֆրանսիական ու կիլիկյան հայկական թագավորությունների միջև սերտ հարաբերությունները և մշակութային առնչությունները։ Դրա ամենամեծ խորհրդանիշներից մեկը հայոց կիլիկյան վերջին արքա Լևոն 6-րդ Լուսինյանն է, ում մասունքներն ամփոփված են Սեն-Դենի բազիլիկում Ֆրանսիայի նշանավոր արքաների կողքին։ Հայ-ֆրանսիական հարաբերությունների մերօրյա կենդանի խորհրդանիշը Ֆրանսիայում իհարկե 700 հազարանոց հայկական այշխուժ համայնքի առկայությունն է, որը մեր արդյունավետ համագործակցության կարևոր շարժիչ ուժերից է և մեր ժողովրդների միջև անխոչնդոտ համագործակցության ու հարատև երկպայրության հավատքը։ Չեմ կարող չանդրադառնալ 44-օրյա պատերազմին և այդ օրերին Ֆրանսիայի դրսևորած համերաշխությանը հայ ժողովրդի հետ։ Մասնավորապես կցանկանայի հիշեցնել, որ նախագահ Մակրոնը համաշխարհային առաջնորդներից առաջինն էր, ով հստակ և անկողմնակալ գնահատական տվեց տեղի ունեցած իրադարձություններին։ Նույն կերպ ֆրանսիական հասարակությունը նեցուկ կանգնեց Հայաստանին ամենադժվար պահին, ինչն արտահայտվեց նաև Ֆրանսիայի Սենատի և Ազգային ժողովի ի պաշտպանություն Արցախահայության իրավունքների ընդունած բանաձևերում։ Այս համատեքստում կցանկանայի վերահաստատել Հայաստանի բարձր գնահատականը Ֆրանսիայի որպես ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահի կարևոր դերակատարությանը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացում և հույս հայտնել, որ մյուս համանախագահների հետ համատեղ միջնորդական ջանքեր թույլ կտան խաղաղություն հաստատել տարածաշրջանում և նպաստել հաղորդակցության ուղիների բացմանը ու տնտեսական համագործակցության խթանմանը։ Անդրադառնալով այս կարևոր միջոցառմանը, կրկին կցանկանայի գնահատանքի խոսք ուղղել ֆրանսիական կառավարությանը և մասնավորապես նախագահ Մակրոնին այս համաժողովի նախաձեռնության և մեկ տանիքի տակ հայ-ֆրանսիական համագործակցության բոլոր դերակատարներին հավաքելու համար։ Ուրախ եմ այստեղ ողջունել Ֆրանսիայի կառավարության անդամներին, ֆրանսիական հանրային ինստիտուտների ղեկավարներին, ֆրանսիական շրջանների դեպարտամենտների ու քաղաքների ներկայացուցիչներին, ֆրանսահայ կազմակերպությունների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին,
շնորհակալություն հայտնելով նրանց արժեքավոր ներդրման և հայ-ֆրանսիական բարեկամությանը նվիրվածության համար։ Մեծարգով պարոն նախագահ, սիրելի բարեկամներ, եզրափակելով խոսքս կցանկանայի հույս հայտնել, որ չնայած Հայաստանի կրած կորուստներին, ինչպես նաև այսօր առկա բոլոր այն մարտահրավերներին, որոնց բախվել է Եվրոպան, իդեմս Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունների, մենք կհաղթահարենք բոլոր խնդիրները և հաջողությամբ կշարունակենք ամրապնդել մեր ժողովուրդների միջև բարեկամությունը, միասին շարժվելով դեպի նոր նվաճումներ, ի նպաստ խաղաղության և մեր ժողովուրդների բարօրության։ Գեցե Հայաստանը, գեցե Ֆրանսիան, գեցե մեր ժողովուրդների միջև անխախտ բարեկամություն։ Շնորհակալ եմ։